Կապանի պետական թատրոնը հանդիսականի դատին հանձնեց հերթական ներկայացումը։ Այս անգամ ընտրությունը կանգ էր առել Սամվել Խալաթյանի «Սերը պահարանչի հարցտում» պիեսի վրա։ Ժանրակատագերգությունն է իսկ հիմքում ընկած է հայրենիքը չլքելու թեման։ Ներկայացման ռեժիսոր Արտավազ Գրիգորյանի խոսքով բեմադրությունը նպատակ ունի հանդիսատեսին մի պահ կտրելու առօրյա օքսերից և քաղաքականությունից։ Մյուս ներկայացումների համեմատ դերասաններն այստեղ գրեթե լիովին ազատ են իրենց բեմական դրսևորումներում, ասում եմ։ Չծանրաբեռնեցի ռեժիսորական ինչ-որ հնարքներով, խնդիրներով, բաներով, որ դերասանը ինչպես է պատկերացնում իր կերպարը, ինչպես է մեկնաբանում։ Եվ այդ ամբողջը ամեն մեկը յուրովի մեկնաբանելով բերեցինք, միացրեցինք իրար, թողեցի իրենց խաղին, իրենց մտածելակերպին, իրենց շարժուձևին։ Պարային պլաստիկ լուծումներով է ստեղծված երիտասարդ դերասանուհի Լիլիթի դերը։ Մամնավորում է մեկին, ով պատրաստվում է աշխատանքի ընդունվել ամեն գնով։ Ես շատ-շատ եմ հանդիպել այդպիսի մարդկանց, որոնց թվում է, որ շատ լավ արտասանում են, շատ լավ պարում են, շատ լավ շփվում են, բայց այդպիսին չեն։ Հերոսուհու այդ համամիտ չէ, ես այդպիսին չեմ, բայց դա ավելի հաճելի է, երբ որ դու այդպիսին չես, փորձում ես այդպիսին լինել բեմում։ Ռուս կնոջ կերպար է, որը յուրովի է, այդպես ասած, խանդում, յուրովի է զգում այդ դավաճանությունը և իր ձևով է ուզում արտահայտել իր սերը, խանդը և զգացմունքներ ամուսնու հանդեպ։ Հայ կինը ավելի շատ ժողովրդական ասած կուլ է տալիս այդ ամեն ինչը, միգուցե ամբողջ կյանքի ընթացքում չարտահայտվի, իսկ ռուսը անմիջապես արտահայտվում է։ Տիգրան Ղուկասյանը նշում է դերասանին կատակերգություններն առավել պատասխանատու են դարձնում, ասում է ծիծաղացնելն այդքան էլ հեշտ չէ։ Դերասանը կոմեդիա խաղալով ավելի է ինչ-որ կոպիտ ասած դռներ փնտրում, որպեսզի իմպրովիզացիաներին մի փոքր տեղիք տա, բայց իհարկե ներկայացման խնդրի և գերխնդրի մասին մտածելով ռամկաներից դուրս չգա։ Յուրաքանչյուր ժանրի ներկայացում բնականաբար պետք է, որովհետև հանդիսատեսը առաջին հերթին մտնելով թատրոն ենթարկվում է կատարսիսի, այսինքն ինքնամաքրվում է, թե կոմեդիա լինի, թե դրամա լինի։ Իսկ ինչպես ընդունեց պրեմիերան կապանցի հանդիսատեսը, արդյոք ստացվել էր ներկայացումը։ Ուրախ էր, լավ տրամադրություն ստեղծեց։ Դուր եկավ դերասանների խաղը, այս անգամ փոփոխված էր բեմը, դա էլ էր հետաքրքիր։ Կցանկանայի խաղայի Սեդայի և Արտաշեսի դերը, շատ ուր եկավ իրենց շարժումները, իրենց ամեն ինչը, շատ ուր եկավ նաև Զինայի դերը, որ ռուսերը ներկոսում ռուսախոս էր, այդ ամեն ինչին շատ ուր եկավ կցանկանայի խաղալ իրենց դերը։ Շատ ծիծաղել էր հանդիսատեսը, յուրաքանչյուր պահի, յուրաքանչյուր շարժումի վրա ծիծաղեց, էլի եմ գալու դիտեմ։ Առօրյա օքսերից կտրելու հարցում թատրոնը թերևս հասավ իր նպատակին, մյուս կողմից էլ թատրոնը երբեք չպետք է մոռանալ լուրջ խնդիրներ մատուցելու մասին, այնպիսի հրատապ խնդիրներ, որոնց շուրջ հանդիսատեսին մտածել տամ։